Ադրբեջանական ագրեսիայի հետևանքով առ այսօր զոհվել է 11 քաղաքացիական անձ, կա 60-ից ավելի վիրավոր, որից 42-ը լուրջ վիրավորում են ստացել։ Արցախի մարդու իրավունքների պաշտպանը միջանկյալ զեկույցում մանրամասնում է։ Առաջին 4 դեպքն արձանագրվել է սեպտեմբերի 27-ին, որոնցից 2-ը Մարտունիում, 1-ը Հադրութում, 1-ը Մարտակերտում։ Մարտակերտում տեղի ունեցավ ռմբակոծություն օդուժի կողմից, ինչի հետևանքով 3 հոգի սպանվեցին, 1 ընտանիքի անդամներ, բոլորն էլ տարեց, 2 կին և 1 տղամարդ։ Իսկ այսօր Մարտունու շրջանի Մարտունի քաղաքում տեղի ունեցավ թիրախային ու նպատակային հրետակոծություն Մարտունի քաղաքի հենց կենտրոնի ուղղությամբ, քաղաքացիական օբյեկտների թիրախավորմամբ, ինչի հետևանքով 4 հոգի նախնական տվյալներով սպանվել են և 11 հոգի վիրավորվել են, ներառյալ լրագրողներ։ Զեկույցում ներկայացված են մահվան և վիրավորման դեպքերը։ Մահվան դեպքերի մի մասը տեղի է ունեցել հրետակոծության հետևանքով, մյուսները ռմբահարման։ Ամսի 27-ին Հադրութում, երբ սպանվել է տարեցկինը իր բնակարանում, սպանվել է ինքնասպան անօթաչու թռչող սարքի հարվածից։ Ինչու եմ սա շեշտում, դրանից ենթադրվում է, որ հատուկ կերպով քաղաքացիական բնակչությունը թիրախավորվել է, քանի որ եթե հրետանու պարագայում հեռարարության վրա որոշակի շեղման հնարավորություն կա, նաև միջազգային մարդասիրական իրավունքով նախատեսված, ապա հարվածային ԱԹՍ-ները համարվում են բարձր դիպուկայնությամբ զենքեր, հետևաբար այստեղ սխալի հավանականություն գրեթե չկա։ Անդրադարձ է կատարվել նաև Արցախի զինծառայողների վիճակին։ Ըստ մարդու իրավունքների պաշտպանի հայկական կողմը դիակներ ունի ադրբեջանական զինված ուժերի վերահսկողության ներքո, և միջազգային համայնքը մեծ անելիք ունի հնարավոր վայրագությունները կանխելու համար։ Կարծում եմ, որ այժմ մեր զինծառայողների մարմինները շատ լուրջ վտանգի տակ են, և հավանականությունը բարձր է, որ նրանք և նրանց մարմինները կարող են լրացուցիչ իրավախախտումների ու վայրագությունների ենթարկվել։ Արցախի Մարտունի քաղաքում հակառակորդի արձակած արկերից նաև լրագրողներ են վիրավորվել։ Նրանց թիրախավորելով հակառակորդը կոպիտ կերպով խախտել է միջազգային մարդասիրական իրավունքը, պնդում է Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը։ Լրագրողների աշխատանքը կոնֆլիկտային գոտիներում, զինված հարձակումների պայմաններում և այն նաև ինչպիսին օրինակ սանձազերծված է Հայաստանի, Արցախի և քաղաքացիական բնակչության ուղղված թիրախային հարձակումներով, նպատակ ունի ցույց տալ օբյեկտիվ իրադրությունը։ Վիրավորված լրագրողներից ամենածանրը ֆրանսիացու վիճակն է, սակայն Արցախի բժիշկներին հաջողվել է փրկել նրա կյանքը։ Շողի Գալստյան, Մուշեղ Իսախանյան, Լուրեր։